Բարև ձեզ, ես գինեկոլոգն եմ Հերացի համասանական կլինիկայի մանկական և մեծահասակների։ Ուրեմն երկու բառով ուզում եմ հաշվի առնելով, որ մենք գտնվում ենք շատ ծանր շրջանում, հաշվի առնելով և վիրուսը, և մնացած այլ հիվանդություններ, որոնք չեն պակասել, ուզում եմ ներկայացնեմ կանանց պապկսուկի մասին, որը որ շատ-շատ մեծ թեմա է, բայց անկեղծ ասեմ, ես շատ գոհ եմ մեր տեղամասի դիմելությունից, որովհետև կանայքը չտեղեկացված լինելով գալիս են և հրաժարվում են, հաշվի առնելով, որ իրանք չունեն գանգատ կամ ունեն այլտեղ գինեկոլոգ, որը զբաղվում է իրենց բուժումով։ Ուզում եմ ասել, որ դա շատ-շատ կարևոր է, որ պետությունը տրամադրել է ձեզ այդ հնարավորությունը ունեք անվճար հանձնել պապկսուկը, որը որ ցավոտ չի, ձեզանից երկար ժամանակ չի ուզում, հատուկ պատրաստվել իր համար պետք չի, ուղղակի նախ դա ներկայացնում է նաև ընտանեկան բժիշկը, եթե անգամ դուք մոռանաք ինչպես պատրաստվել, և դա շատ կարևոր է ձեր առողջության համար, այսինքն դա կանխարգելում է, այսպես ասեմ, ուռուցքային հիվանդությունների վաղաժամ հայտնաբերումն է, եթե իհարկե կամ հերքումը։ Ուրեմն մենք ունենք շատ լավ հագեցված լաբորատորիա, շատ բարձր մակարդակի մասնագետներ, ցիտոլոգներ, որոնք տալիս են հստակ պատասխան։ Մեր տեղամասի պացիենտները արդեն սկսել են շատ լավ ակտիվ հաճախել, արդեն տեղեկացված են և հանձնում են պապկսուկը, և մենք ունենում ենք շատ լավ արդյունքներ և բուժման և կանխարգելման։ Ընդհանրապես պետք է հիշենք մի բան, և վիրուսը, հիմա այսպես ասած շատ արդիական կովիդը և ցանկացած այլ հիվանդություն ավելի հեշտ է կանխարգելել, քան հետո զբաղվել իր բուժումով, քանի որ օրգանիզմը մեր պայքարում է ինքնուրույն, մենք պետք է օգնենք, և թե պապկսուկի վաղաժամ հայտնաբերման, թե կովիդի օրինակ պատվաստում, որից խուսափում են կանայք։ Ուստի հարգելի կանայք, խնդրում եմ, այդ առիթը բաց մի թողեք, պետության կողմից երաշխավորված, ձեզ տրամադրված ձեր առողջության մասին մտահոգվող ծրագիրը, և դիմեք գինեկոլոգին, հանձնեք պապկսուկը։ Հիմա ես չեմ ուզում մանրամասը ասեմ, քանի որ մեզ դիտում են ոչ թե միայն կանայք, բայց ձեզ կներկայացնենք մանրամասն, ինչպես պատրաստվել, որ օրը դիմել, կներկայացնեմ կամ ես, կամ ընտանեկան բժիշկը։ Առողջ եղեք։